200 000 դրամ ստացող պաշտոնյան չի կարող այնպես անել, որ մեր տատիկի աշխատավարձը ամեն տարի ավելանա 10 000 դրամով։ Եթե ստանում են 400 000 դրամ, եթե ստանում են 400 000 դրամ, ապա լավ են աշխատում, պրոֆեսիոնալ մասնագետներ են հավաքվում, արդյունքներն էլ լավն են լինում։ Մեր 600 000, 600 000 եւ ավել, 667 000 մարդու համար 10 000 դրամ կենսաթոշակ բարձրացնելը արժի 75 միլիարդ դրամ։ Եվ եթե այդ 75 միլիարդ դրամի համար պետք է, օրինակ, 5000 մարդու 1 միլիարդ դրամի պարգևատրում տալ, դա պետք է անել, որովհետեւ ես իմանամ, մի հատ էլ 1 միլիարդ տանք 5000 մարդու, օրինակ, մի հատ էլ 75 միլիարդ կստեղծվի, հաստատ ես կառաջարկեմ, ու որ քաղաքական ուժն էլ իմանա դա առաջարկի, մեր ժողովուրդը կգնա, իրան կքվեարկի։